Դատական փորձագետ Արտակ Գալստյանը Facebook-յան իր էջում գրել է. Քոչվորները միշտ հեռանում են, իսկ մերը դեռ խոսում է. 2018-ին մերժեցինք դարի ամենաանկարող ոչրագործ քոչվորին. Քոչվորի, որ իր ճղճիմ գոյության ընթացքում թաթախվեց ընկերների արյան մեջ, հանձնեց հայոց հողերը, թալանեց երկիրը և վերջապես դավաճանեց հենց իր քոչվոր թիմին. Քոչվորի կյանքը կարելի է բնորոշել երկու բառով՝ կես դարից ավել խայտառակություն. Այսօր քոչվորը դեռ խոսում է, նույնիսկ իրեն թույլ է տալիս իր ազգադավ շուրթերից արտաբերել Նժդեհի անունը և պղծել նրա բառերը. Ամբողջ կյանքն ազգային արժեքներից զուրկ քոչվորն այսօր խոսում է ազգային և ընտանեկան արժեքներից. Նրան թվում է, թե Ռոբերտ Քոչարյանին փուրը տալով ինքն իրագործել է լուրջ շախմատային պարտիա և այլևս իր ողորմելի գոյությանը ոչինչ չի սպառնում. Այս ոչնչությունը, որը հանուն փողի ուրացավ այն ամենն, ինչ հնարավոր էր, այսօր համարձակվում է դիմել մի ժողովրդի, որին ուն է զրկել, դավաճանել և խոշտանգել է 30 տարի։ Այսօր այս քոչվորն իրեն թույլ է տալիս խոսել ջրբաժաններից, առանց հասկանալու, որ բնիկ ազգաբնակչության և քոչվորի մեջ ջրբաժանը դա իծն է։ Քոչվորը ի տարբերություն բնիկ ազգաբնակչության չունի հայրենիք, տարածք, որի հետ կապված է արմատներով, չունի սրբություններ, արժեքներ, նրա ճանապարհը թալանն է, գործունեությունը, ավերածությունները և սպանությունները։ Քոչվորի խոսքը չունի արժեք, որովհետև խոսքն արժեք ունի, երբ այն արտաբերում է արժեքներ ունեցողը։ Քոչվորները միշտ հեռանում են, իսկ մերը դեռ ծպտված ապրում է մեր երկրում։ Երկու օր առաջ նա իր շնորհավորանքով պղծեց մեր անկախության տոնը, իր այցելությամբ պղծեց մեր հերոսների շիրիմները։ Ես միանշանակ ընդունում եմ, որ Հայաստանը պետք է դառնա իրավական երկիր և բոլոր հարցերը պետք է լուծվեն օրենքով, բայց այս դրույթը չի կարող վերաբերվել այն դեպքերին, երբ ազգը կռվում է քոչվորների դեմ։ Այս իրավիճակն արտակարգ է, պատերազմական։ Նույնիսկ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունն է նախատեսում, որ պատերազմի ժամանակ սահմանափակվում են մարդու ազատությունները, հանուն հայրենիքի փրկության։ Իսկ մեր մերժված քոչվորները մարդիկ չեն, և նրանք չեն կարող ունենալ իրավունքներ։ Նրանք թշնամի են, նրանք այստեղ են, որ թալանեն և սպանեն։ Նրանց դեմ պետք է գործեն պատերազմի օրենքները, նրանց պետք է դատեն ոչ թե դատարանները, այլ ռազմական տրիբունալները։ Իսկ գլխավոր, ամուլ քոչվորին դատել պետք չէ, նրա մեղքը բացահայտ է, հանրահայտ փաստ։ Նրան պետք է հրապարակային այնպես պատժել, որ նրա ճակատագիրը զսպողակ լինի ցանկացած քոչվորի համար, որի մտքով երբևիցե կանցնի հարձակվել Հայաստանի Հանրապետության վրա։
հարգելի բարեպաշտ հավատավոր քույրեր, եղբայրներ, հարազատներ ու բարեկամներ, այսօր մենք Հայաստանի անկախության 28-ամյակի կապակցությամբ եկել ենք Պանթեոն, որպեսզի վերջտակենք մեր ամեր զոհերին նահատակներին, դիտարկենք ու իրանց արդյունքում մասնակցելով, թող ամենակարևոր նասված բարձյան ոգիներն ու սահություն տա երկնային արդարության դեր արժանացին բոլոր նահատակի ոգիներին, ուշ կարողության համբերություն մեր համայն հայ ժողովրդին։ Օրհնյալ դեր մեր Իսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ եկինս ես, Սուրբ Եղեցյան ունքո, եկեցի արքայություն քո եղեցին կամքո, որպես եկինս երեգրին, սաց մեր հանապաստոր դու մեզ այսօր, եթող մեզ պարտիս մեր, որպես եմ մենք թող մերոց պարտաբանանց, եմ մի դանիզ մեզ, ի փորձություն, այլ փրկիազ մեզի չարեն, զիքույ արքայություն և զորություն և հարկ, հավիդյան սամեն, եւ եւս խաղաղության ձեր աղաչեսում ընկալգեսո եւ որ միան օրհնություն եւ փառք օր եւ օրթո եւ օգնին սրբո այժմ եմ իշեպ հավիդյան հավիդնից ամեն քանզի ես քեզ օրհնեն իշխանություն եկնից թագավորը փառած ամենագալ ամենագարո թողզ մեղզ մեն ընչեցելոց Եվ անգոյի խորանի ու մի արքայականի հանգսյան, որի նախնումը մարգար է Մոսես, լուսավորեց ես ասված այն փարոտ դեսյամ, ասվածությանդ քո լուսավորյա, եվս մերս ննջեցյաս, Եվ անգոյի խորանի ու մի արքայականի հանգսյան, փարքոր եւ օրթո եւ օգնի սրբո, աժմեմի շեփ հավիդյանս, Հավիդենից ամեն, եւս քո մյուս անգամ զգալուսը նշանավ, խաչիքո ցուցեր աշխարհիս, սա բայես ես մեզ, ամեն անփորձու թենե, ալելույա, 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 ուտիցի մոծ, աղագի մարգեզի գեսեն, եմ մի դարձանե զերս քոյնեն, ալելույա, օրդի խաղություն, ամենեցում, եւ ընթոքույթքում եր յուղացությամ, լվարու սրբո, ավետարանիս Հիսուսի Քրիստոսի, որս թով հանում, փարքեզ դեր ասված մե, բրոսվում է, ասի աստված, դեր մեր Իսուս Քրիստոս ասե, ամեն, ամեն ասեն ձեզ, եթե ոչ հադնցորեն ու անգյալ եգին մերանեցի, ինքը միայն գաբաթ է, մերանեցի բազում արդյունս, Արնե, որ սիրե զանջ յուն արցագես նա, եւ ուրատիա զանջ յուն աշխարհիս այս մի, իգյանս նավիդենագանս պայեսես նա, եթե ոզիս պաշից է, ըզդիմ եգեսե ուր եսնեմ, ամդ եվ աշնանիմ եղիցին, եթե ոզիս պաշից է, պատպես նա հայրնիմ, իվերին Երուսաղեմի բնագարանս, Հրեշտագած, ուր ենով եվ եղիաս, կանցերաց յալաղավ նագև, իդրախտին եդեմագան, պայցարաց յալարժա նաբես, որ մազդեր որ միա, հոգոցն մեր ննջեցելոց։ Հոգոցն անգուցելոց Քրիստոս ասված, Արանգիս եւ ողորմություն եւ մեզ միղավորած շնորհյա ստուգություն անցանած եւ եւս խաղաղությանս դեր աղաչեսում վասնանցելով փոցնն աղաչեսու գս փրկիշ մե Քրիստոս զիզնոսան դարթասն դասսե եւս մեզ կեցուսե շնորհի ողորմության իրո ամենագալ դեր ասված մեր գեցո եւ ողորմյա դեր ողորմյա դեր ողորմյա դեր ողորմյա Քրիստոս Աստծո որդի որ ներողամուտ ես եւ բարեգույն Արարչական սիրոտ գտա հանգուցյալ ծաների եւ մանամանտիշի համորեն նահատակած հոգիները, որոնք փոխվեցին նարասված, հիշին նրանց այն մեծոր եւ արքայության պիտի գաս, ողոմունքյանդ քավիեմներին անց մեղքերը, լուսովդ պայծարացնու նրանց սրբեդաչուգու միան դասուն, ոդե դու ես բոլոր դերն ու արարիչը, ողջերի մերնեի դատավորը, եւ քեզ եւ այլ փարգ իշխանություն բադիվը, այժմ եմ իշեպ հավիդյանս, Հավիդենից ամեն օրհնյալ դեր մեր Իսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ եկինս ես, Սուրբ Եղեցյան ունքո,
Եգեցի արքայություն քո, եգեցին գամքո, որպես եգինը սրեգրին։ Սաց մեր հանապասոտ ու մեզ այսօր, եթ հում ես պարդիս մեր, որպես եմ մենք թում միրոց պարտապանանց։ Եմ մի դանիզ մեզ իպործություն, այլ պրգյազ մեզի չարեն, զիքոյ արքայություն, եզորություն եպ պարդ։